Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Միասնության թևեր կուսակցության անունից հանդես եկող անձն Ազգային ժողովի ընտրություններին մասնակցելու, իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով Սյունիքի մարզի Կապան համայնքի Արծվանիկ բնակավայրում հաշվառված զինծառայող ընտրողին տվել է ընտրակաշառք։ Ստվերացված էստեղ պիտի լինի։ Չաստան ասա Նիկոլին էլի ընտրի։ Չէ, չասում, դա ինչ եմ ասում, даже դի փողում չեմ ոչ մի բան ոնց որ հավաքների բենիքի նիստի։ Ասիկ մուկուտորոք են վեց անորոս, առանց ծելի բենիքսից ծրարե մեջ չծալումս։ Վծալում ես, դրման վավերացած, յունիթա քեզ ասացի նշանակալի։ Դուք թղթեր եք կպիրիս, բայց դե ես չի հա, ասես տրմոս։ Ջահել խոխայս եկարս անում կարիմանի մեջ, հասկանում ես։ Ես ասում եմ դի պիտի անիս։ Դե ոչ չի անգամ։ Ոչ հա, չի անգամ Ոչ ոչ գյուտում, ոչ ես քեզ ասացի յուրին։ Հա, արխանիկ աս տղամարդ բարի։ Դու կպիրիս 19 չգանը թղթերդ։ Այսինքն ես պիրուս քո պասպորտը դու բայրներ պիտի ստանաս փող մինակս։ Այսինքն դե պենա պիտի հաշվի համարա հանիս պիրիսները։ Բանկում դի ոն մեր երբ նկարած։ Երբ, դե դե աշխատավարձը շահում ստանում դի։ Հա։ Դե կասիս նրան հաշվի համարը տան թղթային։ Ասեն հաշվի համարը ստվեցի թղթային։ Որ թողտը պիրստա, էլի տասում ես։ Պասպորտը կուչի մսամինա։ Ոչ մի տարբերություն չկա։ Բայց դե զինվորներ են մերը թողում շնելի քակը թետայա։ Հայրեզում ասին որ ոչ մի գիդա էլի որ դու զինվոր ես։ Ուսում ես, մեր զինվորները են կոկես կիրաց վրա անած։ Իվանկյան ասել, իրական համարված սերի։ Սեն կիրաց զինվորներն հանած ուսանողներին, հանած ընդված է։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, երկու անձ ձերբակալվել է, կատարվել են խուզարկություններ և վարութային այլ գործողություններ։